Բարև ձեզ, ինչպես արդեն նախորդ հայտարարել եմ, ամփոփիչ ասուլիս եմ հրավիրել, որպեսզի ներկայացնեմ ընդհանուր առմամբ մարդու իրավունքների պաշտպանի կարգավիճակում իմ գործունեությունը հակիրճ, վերջին շրջանի մարդու իրավունքների պաշտպանի գործունեությունը, այս պահին առկա իրավիճակը մարդու իրավունքների պաշտպանության տեսանկյունից Արցախում, առկա մարտահրավերները, իմ մոտեցումները, իմ առաջարկները, թե ինչպես պետք է դրանք լուծվեն, եւ իհարկե, քանի որ երեք արդեն հայտարարել եմ, որ հրաժարականի դիմում եմ ներկայացրել ազգային ժողովի նախագահին, այդ հրաժարականի մասին էլ կխոսեմ։ Սկզբից կարճ անդրադառնամ հրաժարականի պատճառներին ու նախապատմությանը, որպեսզի հասկանալի լինի, թե ինչու եմ ներկայացրել հրաժարականի դիմումը, նշեմ, որ ըստ օրենքի պետք է կամ երկու անգամ ներկայացնեմ դիմումը, կամ մեկ շաբաթվա ընթացքում հետ չվերցնեմ առաջին դիմումը, եւ ես նախատեսում եմ հավանաբար այսօր երկրորդ դիմումը կներկայացնեմ, որից հետո ազգային ժողովը արձանագրությունը, ազգային ժողովի նախագահ արձանագրությունը կկազմի, կհրապարակի եւ արդեն այդ պահից սկսած ես կհամարվեմ ազատված մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնից։ Նշեմ, որ Հանրապետության նախագահի կողմից առաջարկ եմ ստացել գործադիր իշխանությունում այլ պաշտոն զբաղեցնելու, սրա մասին երկար եմ մտածել, դժվար որոշում է եղել, արդյոք այս շրջանում պետք է թողնեմ մարդու իրավունքների պաշտպանի կարգավիճակը, թե ոչ, բայց հաշվի առնելով այն աշխատանքը, որը պետք է կատարեմ, հաշվի առնելով դրա կարևորությունը ու առկա կարիքը գործադիր իշխանությունում աշխատելու, ես կարծում եմ, որ իմ կարողություններին համապատասխան աշխատանք է եւ իմ կարծիքով գործադիր իշխանությունում ու հատկապես տվյալ պաշտոնում հիմա ես ավելի օգտակար կարող եմ լինել առկա ճգնաժամի հաղթահարման գործում, քան մարդու իրավունքների պաշտպանի կարգավիճակում, դրա համար որոշում եմ կայացրել ընդունել առաջարկը։ Եվ նաև հաշվի առնելով, որ մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի կողմից պատերազմի մեկնարկից սկսած փաստահավաք լայնածավալ աշխատանք են կատարել, այդ աշխատանքների հիման վրա որոշ զեկույցներ ենք հրապարակել, մի քանիսը արդեն ավարտման փուլում ենք, նախագծերը պատրաստ են, նաև այսօր էլ կհրապարակենք հավանաբար երկու զեկույց, չեմ բացառում, որ առաջիկա օրերին այլ զեկույցներ էլ արդեն վերջնական կհրապարակվեն։ Ես ընդհանուր առմամբ փաստահավաք գործունեությունը համարում եմ ընդհանուր առմամբ ավարտին մոտեցող, թեև այլ ուղղություններով, կոնկրետ թեմաներով դեռևս փաստահավաք գործունեության կարիք կա, կամ կատարված փաստահավաք գործունեության ընթացքում հավաքագրված տվյալների ամփոփման եւ զեկույցներով ներկայացնելու կարիք դեռևս կա։ Բայց ես համոզված եմ, որ մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը, հետագայում նաև հաջորդ մարդու իրավունքների պաշտպանը կշարունակեն այս աշխատանքները, իսկ ներսում առկա մարդու իրավունքներին վերաբերող խնդիրներով բնականաբար աշխատակազմը շարունակելու է զբաղվել, քանի որ մարտահրավերները, խնդիրները բավականին շատ են եւ առօրյա եւ հետպատերազմյան ճգնաժամով պայմանավորված ու պատերազմի հետևանքներով պայմանավորված, բայց ոչ մի բան ինձ չի խանգարելու գործադիր իշխանությունում եւս պատշաճ ուշադրություն դարձնելու մարդու իրավունքների պաշտպանությանը։ Այսինքն ես թեև լքում եմ մարդու իրավունքների պաշտպանի դիրքը, բայց մարդու իրավունքների պաշտպանության
դիրքերը չեմ լքում, այսինքն ոչ թե ի պաշտոն է, այլ ուղղակի որպես անձ եւ իմ բնույթով մարդու իրավունքների պաշտպանությանը հակված գործիչ, ես գործադիր իշխանությունում աջակցելու եմ, նպաստելու եմ տարբեր խնդիրների լուծմանը, առաջին հերթին ինստիտուցիոնալ մեխանիզմներով, համակարգային լուծումներով։ Հիմա իմ կարծիքով նախ չեմ նշում, թե գործադիր իշխանությունում ինչ աշխատանք եմ կատարելու, երբ նախագահ հրապարակի այդ ժամանակ տեղյակ կլինեք, կոռեկտ չեմ համարում ես հրապարակայնացնել։ Չէ, կարիք չկա։ Իմ կարծիքով եւ նախագահի այդ պայմանավորվածությամբ ես այնտեղ առաջին հերթին կարճաժամկետ ճգնաժամային կառավարման հարցերով եմ զբաղվելու, այնքանով որքանով իմ լիազորություններն ու կարողությունները թույլ կտան, քանի որ առկա իրավիճակում բավականին շատ խնդիրներ պայմանավորված են նաև կառավարման բացերով ու սխալներով։ Հետևաբար խնդիր կա կառավարման համակարգը առաջին հերթին վերադարձնելու իր հուն նախապատերազմյան շրջանի, արագ քայլերով հաղթահարելու գոնե հաղթահարելի խնդիրները կարճաժամկետ հատվածում, որից հետո ավելի միջնաժամկետ ու երկարաժամկետ հատվածների համար պետք է պլանավորենք եւ իրականացնենք բարեփոխումներ, իհարկե նախագահի ծրագրին, հայտարարած կուրսին համապատասխան եւ ես առավելագույնս պատրաստ եմ նախագահի գլխավորությամբ այդ բարեփոխումների աշխատանքներին լծվելու, որը նաեւ ծառայելու է մարդու իրավունքների պաշտպանությանը։ Ես կարծում եմ, որ հիմա սա դեռևս որպես մարդու իրավունքների պաշտպան եմ ասում, կարծում եմ, որ հիմա գլխավոր ուշադրությունը մի քանի առանցքային խնդիր կա, որոնց վրա պետք է ուշադրություն դարձնել, գլխավոր ուշադրությունը պետական համակարգը պետք է առավելագույնս դարձնի անվտանգային միջավայրի ռիսկերի նվազեցմանը առավելագույնս, առաջին հերթին օբյեկտիվ ռիսկերը իհարկե պետք է նվազեն եւ այդ ուղղությամբ առաջին հերթին պաշտպանության բանակը աշխատանքներ կատարում է, իհարկե այստեղ ռուս խաղաղապահների դերն էլ բավականին մեծ է, բայց այնքանով որքանով մնացած մարմինները, դա կլինի ազգային անվտանգության ծառայությունը, ոստիկանությունը կամ իրավապահ այլ մարմինները կամ հնարավոր այլ պատասխանատուներ, պետք է բոլոր հնարավոր քայլերը անեն, որպեսզի արագորեն անվտանգային ռիսկերը նվազեցվեն, բացերը փակվեն, որից հետո քաղաքացիներն էլ իրենց ավելի ապահով կզգան։ Սակայն այստեղ կարևոր է նաև քաղաքացիների հետ, հասարակության հետ բաց շփումը, տեղեկատվական առումով էլ, քանի որ խնդիրների մի մասը սուբյեկտիվ են եւ պայմանավորված են հոգեբանական ու տեղեկատվական ռիսկերով։ Դրա համար այստեղ պետական համակարգի դերը մեծ է, որպեսզի հնարավորինս նվազեցնի տեղեկատվական ու հոգեբանական անորոշությունը քաղաքացիների համար, որպեսզի հասարակությունը, բնակչությունը հասկանա, թե իրենց ինչ է սպասվում, ինչ առկա ռիսկեր, ռեալ ռիսկեր կան, ինչ վարք պետք է դրսևորել եւ այլն եւ այլն։ Առաջնահերթ խնդիրը սա է։ Դրանից հետո կան բազմաթիվ անօթևան անձինք, մեր հաշվարկներով մինչև 40,000 անձ անօթևան է մնացել միայն ռազմական գործողությունների ու քաղաքական պայմանավորվածության հետևանքով օկուպացված տարածքների պատճառով, որոնց զգալի մասը արդեն Արցախյան Հանրապետությունում է։ Եվ նրանք ունեն շատ լուրջ կարիքներ, առաջնահերթորեն կացարանի խնդիր, օթևանի խնդիր։ Իհարկե, ժամանակավոր կացարանի հարցը դեռևս պետք է լուծել, ու այստեղ կառավարման խնդիրները ակնհայտորեն քիչ չեն, որից հետո երկարաժամկետ ծրագրերով պետք է ավելի երկարաժամկետ խնդիրներ, այսինքն բնակարանի հարց լուծել։
Եվ նախագահն էլ հայտարարել է, ինչի համար ես ուրախ եմ որպես քաղաքացի էլ, որպես մարդու իրավունքների պաշտպան, որ այդ անօթևան անձինք պետք է վերադառնան իրենց տները, այսինքն պետք է հնարավորություն ստեղծվի քաղաքական լուծումներով այնպես անել, որ մեր բռնազավթված տարածքները վերադարձվեն իրենց տերերին եւ իրենք կարողանան իրենց տներում ապրել։ Բայց քանի որ այստեղ անորոշությունները շատ են եւ կարող է երկար ժամանակ տևել, դրա համար լուծումները պետությունը պետք է զուգահեռաբար իրականացնի։ Բայց կրկին նշեմ, որ առաջնահերթորեն ժամանակավոր կացարանի խնդիր կա, այստեղ պետական կառավարման խնդիր կա, որ կենտրոնացված էլ հնարավորինս քաղաքացիները պատշաճ պայմաններում կարողանան ապրել, առավել ևս այս ձմեռային պայմաններում։ Երկրորդը նաև ողջունելի է, որ բնակվարձի փոխհատուցման ծրագիրը առկա է, որոշ չափով գործում է, բայց այստեղ լրացուցիչ անկառավարելի երևույթներ են առաջացել, հատկապես շուկայում պահանջարկի կտրուկ աճով պայմանավորված բարձրացել են բնակվարձի չափերը ու թեև շուկայական հարաբերություններ, շուկայական տնտեսություն է հայտարարված սահմանադրությամբ, բայց կարծում եմ իրավիճակն այնպիսին է, որ պետությունը պետք է կարգավորող մեխանիզմներ գործադրի ու փորձի հնարավորինս ողջամիտ դաշտ բերել բնակվարձի չափերը, որովհետև սա ուղիղ կերպով ազդում է անօթևան անձանց կյանքի որակի, կենսամակարդակի ու մարդու իրավունքների պաշտպանության վրա։ Այլ մեխանիզմներ ևս կան, որ կառավարման տարբեր լուծումներով պետք է գտնել առկա բնակֆոնդը ու առաջարկ պահանջարկ իրար պետք է գտնեն ու համապատասխանեցվեն ու բնակիչները տեղավորվեն, իհարկե դրան զուգահեռ արագ շինարարական աշխատանքներ պետք է կատարվեն, գոնե արագ կառուցվող թաղամասեր, բնակարաններ պետական միջամտությամբ պետք է կառուցվեն ու տրամադրվեն քաղաքացիներին եւ տեղյակ են, որ այս ուղղությամբ արդեն աշխատանքներ տարվում են։ Հաջորդ խնդիրը, որը հետպատերազմյան իրավիճակով է պայմանավորված սոցիալական ապահովության խնդիրն է, ու այստեղ արդեն Արցախի եւ Հայաստանի Հանրապետության կառավարությունները տարբեր ծրագրեր են մեկնարկել, որոնք ողջունելի է ու արդեն որոշակի արդյունք են տվել եւ անհրաժեշտ է, որ պետական մարմինները, պատկան մարմինները երաշխավորեն, որ ոչ ոք սոված, անօթևան եւ առանց ջեռուցման, այսպես ասեմ, առանց տաք հանքյունի չմնա։ Այս պայմաններում սա մինիմալ շեմն է։ Եվ ֆինանսական աջակցությունը ինքնին արդեն բավականին լուրջ հարցեր լուծելու է, բայց հնարավորինս պետք է անել, որ այս ծրագրերը լինեն հասցեական, այսինքն ոչ ոք անպեսված չլինի, լուսանցքում չմնա։ Եվ հաջորդ խնդիրը, որը քրոնիկ անտեսված է մեզ մոտ, դա հետպատերազմյան ու պատերազմյան տրավմաների հաղթահարումն է։ Այսինքն սոցիալ հոգեբանական շատ լուրջ խնդիրներ կան մեզ մոտ, ուղիղ առումով տուժած անձանց մոտ, դա կլինի զոհվածների ընտանիքների հարազատներ, վիրավորներ եւ նրանց հարազատներ, անհայտ կորածների ու գերիների հարազատներ, վերադարձված գերիներ եւ ընդհանրապես խոցելի խմբեր, որոնք այսպես թե այնպես առնչվել են պատերազմական գործողությունների կամ ականատես են եղել ու հատկապես երեխաները։ Եվ սա նշանակում է, որ տասնյակ հազարավոր անձինք, եթե ոչ ավելին, ունեն շատ լուրջ հոգեբանական խնդիրներ, որը երկարաժամկետ առումով լուրջ հանրային առողջության վրա բացասականորեն ազդող հանգամանք է։ Դրա համար կարևոր է, որ պետական միջամտությամբ, պետական կառավարման ներքո եւ նաեւ հասարակական սեկտորի էական ընդգրկվածությամբ
պետք է շատ արագ ինստիտուցիոնալ մեխանիզմներ ձևավորվեն հոգեբանական տրավմաները վերացնելու կամ կառավարելու ուղղությամբ։ Այս առումով ես անձամբ որոշ գաղափարներ քննարկել եմ պետական լիազոր մարմինների ու պաշտոնատար անձանց հետ եւ նաեւ հասարակական սեկտորի հետ, հույս ունեմ, որ առաջիկայում կոնկրետ լուծումներ կունենանք, ես էլ նոր պաշտոնում պատրաստ եմ հնարավորինս աջակցել այս աշխատանքներին։ Եվ իհարկե հիմնականում կարճաժամկետ կամ միջնաժամկետ լուծումների առումով հումանիտար տեսանկյունից հաջորդ խնդիրը շատ կարևոր է անհայտ կորածների ճակատագրերի պարզաբանումը, զոհվածների մարմինների հանումը, գերիների վերադարձը, այս ուղղությամբ տեղյակ եք, որ մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմն էլ հատկապես փաստահավաքության շրջանակներում տվյալներ հավաքագրել է եւ առ այսօր հավաքագրում ենք, թարմացնում ենք, անընդհատ տալիս ենք պատկան մարմիններին եւ պետական եւ միջազգային եւ նաեւ Հայաստանի Հանրապետության, հատկապես քաղաքացիական անձանց մասով ենք մենք տվյալներ հավաքագրում, վերլուծություն կատարում եւ նաեւ բաց աղբյուրներում առկա ռազմագերիների վերաբերյալ տվյալներն ենք հավաքագրում, մեր ներկայացրած տվյալների հիման վրա բավականին հաջողված դեպքեր կան, եղել է նաև դեպքեր, որ մարդկանց կյանքեր են փրկվել, գերիները վերադարձվել են, բայց սա համատեղ աշխատանք է, միայն մեր աշխատանքը չէ, համակարգված եւ Արցախի Հանրապետությունում եւ Հայաստանի Հանրապետությունում տարբեր ջանքեր կատարվում են, երբեմն տեսանելի, երբեմն ոչ տեսանելի։ Այստեղ ի սկզբանե որպես մարդու իրավունքների պաշտպան արձանագրեմ, որ համակարգման խնդիրներ եղել են եւ Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախի Հանրապետությունում, ժամանակի ընթացքում ինստիտուցիոնալ մեխանիզմները հստակեցվել են եւ հիմա ավելի ներդաշնակ ու ավելի արդյունավետ է համակարգը աշխատում։ Բայց գլխավոր խանգարող գործոնը Ադրբեջանի ապակառուցողական ու հանցավոր վարքն է, ոչ միայն այն տեսանկյունից, որ մեծածավալ հանցագործություններ են կատարվում ու սպանություններ, այդ թվում գերեվարված անձանց, բայց նաև ակնհայտ է, որ նրանք թաքցնում են եւ ռազմագերիներին եւ քաղաքացիական ներկալված անձանց ու բռնի անհետացած անձանց։ Եվ այս տվյալներն ու ապացույցները անընդհատ մենք ներկայացնում ենք նաեւ Կարմիր խաչին ու ռուսական կողմին։ Կոնկրետ դեպքերում հաջողություններ կան, բայց դեռևս ակնհայտորեն Ադրբեջանը թաքցնում է բավականին շատ գերիներ, կխուսափեմ թիվ նշելուց, որոնց մի զգալի մասը նաև տեսանյութերով են ապացուցված, որ իրենց մոտ են գտնվում։ Նշեմ, որ պատերազմի հավանաբար խնդիրները, այսպես ասեմ, սրանք են պատերազմի հետևանքով առաջացած, իհարկե այլ խնդիրներ կան ենթակառուցվածքների վերականգնման մասով, որը բավականին լուրջ արդյունքներ որտեղ արդեն կան, եւ վնասված շինությունների վերականգնման մասով, որտեղ մենք էլ փաստահավաք գործունեություն ենք ծավալել, ներկայացրել ենք տարբեր խնդիրներ ու արդյունքներ, բայց շնորհակալություն, բայց տեսնում ենք, որ աշխատանքները կատարվում են, այստեղ իհարկե էլի կառավարման խնդիրներ կարող են լինել, բայց մանրամասն չեմ տիրապետում իրավիճակին, որովհետև տեղյակ եմ, որ եւ պետական աջակցությամբ եւ նաեւ բարեգործական ծրագրերով կատարվում են աշխատանքները, բայց սա էլ շատ կարևոր է, որ մարդիկ անտուն չմնան պետական ծրագրերի հապաղման պատճառով կամ ոչ արդյունավետ կառավարման պատճառով, իհարկե քանակը քիչ է, համեմատաբար քիչ է ամբողջությամբ ավերված տների, ավելի շատ մասնակի վնասված տներ են, որոնք արագ վերականգնման ենթակա են, բայց նույնիսկ ավերված տների մասով էլ էլի այս մարդիկ անօթևան են, իրենց մասով էլ պետք է ժամանակավոր կացարանի հարցերը լուրջ կերպով լուծվեն։
Եվ այս համատեքստում կուզեի նաև ընդգծել, որ իհարկե կարևոր է, ինչպես նշեցի սկզբում, անվտանգ միջավայր ապահովելը, որի շնորհիվ նաև Հայաստանի Հանրապետություն տեղափոխված անձինք ի վիճակի կլինեն վերադառնալ Արցախ, այդ թվում ժամանակավոր կացարան ունենալու պարագայում։ Այստեղ կուզեի ուղիղ անդրադառնալ իմ կոչին, որ ի սկզբանե ես էլ կոչ էի արել, որ վերադարձեք տներ, եւ տեղյակ եմ, որ երբեմն հատկապես կոնկրետ միջադեպերով պայմանավորված շահարկումներ են լինում այս կոչերը, որ ես ասնեմ եկեք Արցախ, եկ տոն, ուղղակի անտեղին եմ համարում շահարկումները, քանի որ ես կոչ եմ արել եւ իմ ընտանիքի ու իմ անձնական օրինակով ցույց եմ տվել, որ կարող են գալ տուն, բայց սա յուրաքանչյուր անձի որոշելիք հարցն է։ Այսինքն, եթե որևէ մեկը խնդիր է ունենում հոգեբանական առումով կամ ոչ հոգեբանական առումով, այսպես ասեմ, տեղ չկա կոնկրետ անձամբ ինձ մեղադրելու, որ ես հրավիրել եմ Արցախ, քանի որ ռիսկերը տեսանելի են, իհարկե պետությունը, ինչպես նշել եմ, պետք է միջավայրը ապահովի, բայց յուրաքանչյուր անձ իր ընտանիքի ճակատագիրն է որոշում, ու ոչ ոք իրավունք չունի մեղադրելու որևէ մեկին, թե ինչու չես վերադարձել հայրենիք, դա յուրաքանչյուր անձի ընտրության հարցն է, բայց ես անձամբ շատ կուզեմ, որ բոլորը վերադառնան հայրենիք, հայրենիքը շենացնենք, զարգացնենք, իհարկե շատ ավելի դժվար է լինելու, քան նախապատերազմյան շրջանում, եւ ես իմ անձնական օրինակով դա անելու եմ, այնպես չի, որ ես կամ իմ ընտանիքի անդամները ավելի պաշտպանված կամ ավելի երաշխավորված են, քան մնացածը, սա պետք է հաշվի առնել, եւ հետպատերազմյան խնդիրների արձանագրման, վերհանման առումով կուզեի հիմնականում այս տեսանկյունից ամփոփել, նշեմ, որ մեր փաստահավաք գործունեության արդյունքում մի քանի զեկույցներ ենք հրապարակել, կարճ թվարկեմ եւ ասեմ, թե ինչ ենք պլանավորում նաեւ հրապարակել, երկու միջանկյալ զեկույց ընթացիկ վիճակի վերաբերյալ, երրորդ զեկույցը առաջիկա օրերին կհրապարակենք, այժմ ամփոփման փուլում է, առանձին թեմատիկ զեկույցներ երեխաների իրավունքների վերաբերյալ, Ղազանչեցոցի թիրախավորման դեպքի վերաբերյալ առանձին զեկույց, երկու համատեղ զեկույց Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի հետ համատեղ, մեկը հայատյացության դեպքերի վերաբերյալ պատերազմական գործողությունների ընթացքում, մյուսը արգելված քիմիական ենթադրաբար ֆոսֆորային զենքերի կիրառման վերաբերյալ, որը դեռևս պետք է շարունակենք, քանի որ նոր տվյալներ են հավաքագրվել, նոր ապացույցներ, հավանաբար այլ առանձին զեկույց էլ ժամանակի ընթացքում կհրապարակվի, եւ մի քանի այլ զեկույցներ պատրաստման փուլում եմ, մասնավորապես այսօր կհրապարակենք քաղաքացիական զոհերի վերաբերյալ ամփոփ զեկույցը, այս պահին մեր կատարած աշխատանքներով մեր արձանագրմամբ 60 քաղաքացիական զոհ կա, որից 39-ը պատերազմական գործողությունների ընթացքում ուղիղ թիրախավորման հետևանքով, այսինքն քաղաքացիական օբյեկտներին թիրախավորելու հետևանքով, հեռահար հարվածների հետևանքով, այսինքն հրետակոծություն, հրթիռակոծություն, ավիահարվածներ կամ դիվերսիոն խմբերի հրազենային կրակոցների հետևանքով եւ 21-ը ադրբեջանական կողմի վերահսկողության տակ կամ գերեվարման մեջ ընկած քաղաքացիների սպանության դեպքերն են, հիմնական մասը մարմինները արդեն գտել ենք, վերադարձվել են, մի քանի դեպք տեսանյութերի հիման վրա կամ ականատեսների վկայությունների հիման վրա տեղյակ ենք, որ սպանվել են։
բայց ճնշող մեծամասնությունը մարմինները առկա են։ Սա նախնական թիվ է, քանի որ տարբեր տվյալներ ունենք, բայց չճշգրտված, չհաստատված անորոշ վկայություններ այլ զոհերի վերաբերյալ, դրա համար ուղղակի ճշգրտված թիվն ենք հրապարակում եւ այսօր հրապարակելու ենք բոլոր անուն ազգանունները, անձնական որոշակի տվյալներ, վիճակագրություն ընդհանուր եւ նաեւ ամեն դեպքի որոշակի նկարագրություն, թե ինչ հանգամանքներում է սպանվել այդ քաղաքացիական անձը։ Սրա հիման վրա ժամանակի ընթացքում կավելացվեն տվյալները, քանի որ այս պահի դրությամբ մոտավոր 40 անհետ կորած քաղաքացիական անձ կա եւ նաեւ բռնի անհետացած, այսինքն պատերազմից հետո կորած, եւ այս 40-ից մի մասը տարբեր տեղեկություններով բարձր հավանականությամբ էլի սպանվել են, տեղեկությունները հետեւաբար թարմացվելու են եւ մի մասով տեղեկություններ հստակ ապացույցներ ունենք, որ գերեվարված են, ադրբեջանական բանտում են գտնվում, մի մասն էլ դեռևս անհետ կորած են, սպասում ենք ճակատագրերի ճշգրտմանը, բայց հույս ունենանք, որ գոնե ում մասով հաստատված չէ, որ սպանվել են, իրեն գերեվարված կլինեն եւ կվերադարձվեն հայրենիք։ Կամ ինչպես այն օրվա դեպքն է եղել, որևէ թաքստոցում կլինեն ու հնարավոր կլինի նրանց գտնել եւ վերադարձնել հայրենիք։ Մեկ այլ զեկույց ամփոփման փուլում է ադրբեջանական զինված ուժերի կողմից հայկական մշակութային ժառանգության հանդեպ վանդալիզմի դեպքերի վերաբերյալ եւ ընդհանրապես ադրբեջանական վերահսկողության տակ մնացած հայկական մշակութային ժառանգության վերաբերյալ զեկույց է, նախագիծը արդեն պատրաստ է, հավանաբար այսօր, եթե ոչ այսօր, առաջիկա 2 օրվա ընթացքում այս զեկույցն էլ կհրապարակվի, բավականին լուրջ հետազոտություն է, հստակ ցանկերով եւ այստեղ տարբեր փորձագետներ աջակցել են, նաեւ համապատասխան պետական մարմնի հետ ենք աշխատել, այսինքն մշակույթի նախարարության հետ ենք աշխատել, որպեսզի որևէ բան բաց չթողնենք։ Այլ զեկույցներ էլ տարբեր խմբերի, խոցելի խմբերի իրավունքների պաշտպանության վերաբերյալ, հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների վերաբերյալ, տեղահանված անձանց իրավունքների վերաբերյալ հետազոտությունները ընթացքում են, բայց դրանք մի քիչ ժամանակատար են, հուսամ, որ առաջիկայում մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը կամ նոր պաշտպանը կավարտեն եւ կհրապարակեն այս զեկույցները։ Հիմնականում այս հարցերն են, կուզեի նաև կարճ նշել, որ մեր գլխավոր խնդիրը մարդու իրավունքների պաշտպանության տեսանկյունից նաև այն պետք է լինի, որ պետական կառավարման համակարգը շատ արագ պետք է վերադարձվի նախապատերազմյան շրջանի, նաև մարդու իրավունքների պաշտպանության դիտանկյունից նայելիս, քանի որ այս իրավիճակով պայմանավորված բավականին շատ նոր իրավունքների խախտումներ են առաջացել ներսում եւս, մասնավորապես աշխատանքային իրավունքների համատարած խախտումներ կան, հենց նաեւ պետական մարմինների կողմից, բայց նաեւ մասնավոր սեկտորում, իրավապահ համակարգում տարբեր տվյալներ են հրապարակվում խոշտանգման դեպքերի, մի քանի օր առաջ սոցիալական ցանցերում հաղորդում եղավ խոշտանգման դեպքի Ասկերանի ոստիկանության բաժնում, ինչը միանշանակ դատապարտելի է ու պետք է իրավապահ մարմինները առավելագույնս արդյունավետ քննություն անցկացնեն, քրեական գործի շրջանակներում պարզեն հանգամանքները եւ կանխարգելիչ աշխատանքներ կատարեն նաեւ հետագա դեպքերի համար, քանի որ նախապատերազմյան շրջանում արդեն մեզ հաջողվել էր ընդհանուր առմամբ հասնել խոշտանգումների դեպքերի, եթե ոչ զրոյացման, ապա բավականին լուրջ նվազագույնի է հասցվել այդ դեպքերը։
ու հիմա պետք է այս առումով էլ մենք լուրջ արդյունքներ արձանագրենք շատ արագ, որովհետև մարդու իրավունքների պաշտպանության մշակույթը անխուսափելի պետք է լինի մեր կյանքում եւ մեր քաղաքացիները, մեր հասարակությունը պետք է զգա, որ պետությունը իր իրավունքները հարգում է, իրենց իրավունքները պաշտպանում են եւ որևէ ձևով խախտումներ տեղի չեն ունենում։ Իհարկե, ես նաև հասկանում եմ, որ հետպատերազմյան շրջանում տրավմաները շատ են, ագրեսիան շատ ավելի շատ է, դրա համար նշում եմ, որ պետության կոնկրետ անելիքներն են, որ այս ագրեսիան նվազի ու կանխարգելիչ աշխատանքները հնարավորինս արդյունավետ լինեն։ Մոտավոր այսքանը, եթե կան հարցեր, սիրով պատրաստ եմ հարցերին պատասխանել, իսկ իմ գործունեության վերաբերյալ 2 տարվա ընթացքում տեղյակ եք հնարավորինս թափանցիկ եմ եղել, ես կարծում եմ, որ իմ սկզբունքներին, իմ արժեքներին եւ մարդու իրավունքների պաշտպանի տրված գործառույթներին ու լիազորություններին համապատասխան եմ գործել, շատ դեպքերում իմ ցանկությունները կոնկրետ անհատական դեպքերով կամ համակարգային առումով ավելին են եղել քան իմ կամ մեր աշխատակազմի հնարավորությունները եւ նաեւ իմ լիազորությունները, շատ դեպքերում քաղաքացիները ինձնից ավելին են ակնկալել, այդ թվում օրինակ դատական ակտի վերանայում եւ այլն, որոնք ես չունեմ սահմանադրությամբ կամ օրենքով նախատեսված լիազորությունների շրջանակներում, բայց առավելագույնը կատարել եմ, որ մարդկանց պարզաբանեմ, թե ինչ հնարավորություններ ունեմ, թե ինչ կարող եմ անել եւ անկեղծ ասեմ խիղճս մաքուր է, որ բոլոր դեպքերով հնարավորինս կատարել եմ։ Իհարկե, թույլ եմ տվել նաեւ բացթողումներ, սխալներ կոնկրետ դեպքերով եւ որտեղ սխալ եղել է, ընդունել եմ իմ սխալը, սակայն հիմնականում անկեղծ ասեմ, որ օբյեկտիվ խնդիրներով են պայմանավորված եղել բացթողումները, հիմնականում ժամկետների հետ կապված կամ իմ աշխատակազմի կարողությունների հետ կապված, քանի որ թիմը շատ փոքր է, մենք իրականում չենք հասցրել ամբողջությամբ մարդու իրավունքների պաշտպանին տրված հատկապես կանխարգելիչ աշխատանքները կատարել, ասենք երեխաների իրավունքների պաշտպանության մասով մոնիթորինգը կամ հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանության մասով մոնիթորինգը կատարել, բայց գոնե խոշտանգումների կանխարգելման մասով առավելագույնս փորձել եմ կատարել ու իմ հատուկ ուշադրության տակ է եղել։ Իդեպ նշեմ նաև, որ այս տարի ապրիլին արդեն մեկնարկել էինք երեխաների իրավունքների պաշտպանության համակարգի վերաբերյալ համապարփակ հետազոտություն, հոկտեմբերին պետք է ավարտեինք եւ դրա հիման վրա պետք է ախտորոշեինք համակարգային բոլոր խնդիրները, համեմատեինք միջազգային ստանդարտների հետ, արդեն շատ լուրջ խնդիրներ վեր էինք հանել, առաջարկներ էինք ներկայացնում, բայց այդ զեկույցը չավարտեցինք, առաջիկայում ավարտելու է մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը լուրջ փորձագետների ընդգրկմամբ, հույս ունեմ, որ հունվար-փետրվարին այդ զեկույցը ամբողջական տեսքով կհրապարակվի, արդեն նոր իրավիճակներն էլ հաշվի առնելով եւ դրանից հետո ես պատրաստ եմ գործադիրում իմ ներդրումը ունենալ, որպեսզի ինստիտուցիոնալ մեխանիզմներ ներդրվեն կամ բարելավվեն ու շատ լուրջ բարեփոխումներ կատարվեն երեխաների իրավունքների պաշտպանության մասով։ Եվ ես հույս ունեմ ու նպատակ ունեմ, որ նույնը կկատարվի մնացած խոցելի խմբերի մասով, առաջին հերթին պրոֆեսիոնալ կերպով կանխորոշվեն խնդիրները, հետո նոր բարեփոխումներ կիրականացվեն ինստիտուցիոնալ։ Ու իմ մոտեցումը միշտ այն է, որ մենք պետք է ոչ թե կետային լուծումներ տանք, այլ ինստիտուցիոնալ լուծումներ տանք, համակարգային լուծումներ տանք, որպեսզի պետական համակարգը ավելի երկարաժամկետ առումով ավելի արդյունավետ աշխատի։ Ու այստեղ շատ կարևոր է պետական համակարգի
աշխատակիցների, հանրային ծառայողների կարողությունների շարունակական զարգացումը, որտեղ շատ լուրջ բացեր կան ու սա կառավարության առաջնահերթություններից մեկը պետք է լինի երկարաժամկետ հատվածում։ Այսքանը չերկարացնեմ, եթե հարցեր կան, լսում եմ։ Եվ երկրորդ հարցը վերջերս 44 հայված մարզերի վերադարձել է հայրենիք, ինչ վիճակում են նրանք, պաշտպանի գրասենյակը արդյոք հասցրել է, եթե ոչ բոլորի գոնե մի մասի հետ շփվել խոսքը ֆիզիկական և հոգեկան բարդությունների մասին։ Շնորհակալություն։ Զեկույցների մասին խոսելիս որոշ զեկույցներ բաց եմ թողել, քանի որ քանակը բավականին շատ է, բայց հատուկ կուզեի ընդգծել 6 փակ զեկույցները, որոնք պատրաստել ենք Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի հետ համատեղ, մեր զինծառայողների և իրեն ադրբեջանական վերահսկողության տակ ընկած քաղաքացիական անձանց հանդեպ անմարդկային վերաբերմունքի դեպքերի վերաբերյալ։ Ներառյալ սպանության, խոշտանգումների դեպքեր, գլխատման դեպքեր, դիակների խեղման դեպքեր, բոլոր այս ապացույցները ներկայացված են գլխավորապես բաց աղբյուրների հիման վրա, այսինքն սոցցանցերում հրապարակված տեսանյութերի լուսանկարների հիման վրա վերլուծել ենք բոլոր դեպքերը, ներկայացրել ենք ապացույցները, հարցազրույցների, ականատեսների վկայությունների հիման վրա, բայց այս բոլոր զեկույցները փակ ենք պատրաստել, քանի որ պատկերները շատ դաժան են, չենք ուզել հանրայնացնել, ուղղակի այս զեկույցները ուղարկել ենք պատկան մարմիններին և միջազգային կառույցների և օտարերկրյա պետությունների որոշում կայացնողներին և նաև Հայաստանի ու Արցախի պետական պատկան լիազոր մարմիններին, որպեսզի իրենք իրենց աշխատանքներում սրանք հաշվի առնեն։ Այս զեկույցները և մնացած այլ զեկույցները, որոնք մենք հրապարակել ենք, անընդհատ ուղարկել ենք միջազգային տարբեր կազմակերպությունների և հասցեական և նաև ավելի լայն շրջանակների իրավապաշտպան համայնքին։ Գլխավորապես լռություն է, գլխավորապես, բայց կոնկրետ դեպքերում կոնկրետ հետաքրքրություններ ցուցաբերվել են ու կոնկրետ միջազգային կազմակերպությունների, հատկապես ոչ կառավարական կազմակերպությունների հետ ես էլ անձամբ աշխատանք տանում եմ, օրինակ Human Rights Watch-ը, Amnesty International-ը և հանրահայտ մի քանի այլ կազմակերպություններ արդեն սկսել են այցելություններ կատարել կամ հեռակա հետազոտություններ կատարել, որոնց շրջանակներում մեր փաստահավաք գործունեության արդյունքները իրենց շատ են պետք գալիս։ Ու ես իմ լիազորությունների ու կարողությունների շրջանակներում անընդհատ աջակցում եմ իրենց էլ այլ կազմակերպությունների էլ, որոնք հետաքրքրված են։ ՄԱԿ-ի և Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատարների և մի շարք այլ համապատասխան մարմինների ու փորձագիտական խմբերի կողմից էլ անընդհատ հետազոտություններ կատարվում են, տեղյակ եմ, որ իրենք հետևում են գործընթացներին, մեր զեկույցները մանրակրկիտ կերպով ուսումնասիրում են, վերլուծություն կատարում են, բայց հիմնականում իրենք զուսպ են իրենց հայտարարություններում, մի քանի հայտարարություն եղել է որոշ դեպքերում օբյեկտիվ, բայց գլխավորապես արհեստական հավասարության նշան են դրել երկու կողմերի միջև, այնինչ սա խիստ անընդունելի է և հայտարարվել է նաև նրանց կողմից արդեն հրապարակայնորեն, որ մտադրություն ունեն փաստահավաք առաքելություն կամ մոնիթորինգային այց իրականացնել Արցախ, ինչը ողջունելի է, թեև ուշացումով է, բայց իրենց պարտականությունների մեջ է մտնում այցելել ու իրավիճակը գնահատել այստեղ,
շատ լավ կլիներ, որ մինչև պատերազմը արդեն Արցախում ներկայություն ունենային, Արցախին չմեկուսացնեին, շատ լավ կլիներ, որ գոնե պատերազմի ընթացքում այցելեին, բայց ոչ այն են արել, ոչ մյուսը, բայց գոնե լավ է, որ պատերազմից հետո մտադրություն ունեն այցելելու, եւ հույս ունեմ, որ սրանից հետո չճանաչված պետություններ ու հատկապես Արցախ այցելելը իրենք չեն քաղաքականացնի ու իրենց մանդատի շրջանակներում կիրականացնեն իրենց պարտականությունները անկախ Ադրբեջանի դիրքորոշումից կամ ապակառուցողական վարքից։ Առաջինը սա, երկրորդ հարցի վերաբերյալ կխնդրեի մի փոքր հիշեցնեք։ 44 բազմագիրը Այո, նշեմ, որ իրականում 44 ռազմագերին հայտարարվել է խմբակային վերադարձի մասով, բայց նախքան այդ մի քանի անգամ վերադարձվել են այլ գերիներ ևս։ Մեկին հոկտեմբերին է վերադարձվել, հետո արդեն դեկտեմբերի սկզբին 3 անգամ վերադարձվել են այլ գերիներ, հիմնականում քաղաքացիական անձինք, ընդհանուր թիվը իմ տեղեկություններով 53 է Ադրբեջանից վերադարձված անձանց։ Բացի այս 53-ից երկու քաղաքացիական պաշտոնապես հայտարարված գերիներ մահացել են ադրբեջանական բանտում, մեկի մարմինը փոխանցվել է, մյուսի մարմինը դեռևս չի փոխանցվել մեզ, երկուսի պարագայում էլ հստակ բավարար ապացույցներ կան պնդելու, որ բանտում սպանվել են։ Երկուսն էլ տարեց անձինք են, 80 տարեկանի շուրջ, մեկը 80 անց, մյուսը 79 տարեկան։ Եվ բացի դրանից արդեն շատ վկայություններ կան վերադարձած գերիներից, որ ադրբեջանական բանտերում եւ նաեւ զինված ուժերի կողմից գերեվարման ընթացքում նրանք արժանացել են այդ թվում կանայք ամարտկային վերաբերմունքի, խոշտանգումների, հոգեբանական ճնշումների եւ այլն, եւ ֆիզիկական եւ հոգեբանական բռնության։ Եվ մի զգալի մասը նաեւ առ այսօր կրում է հետևանքները առողջական տեսանկյունից ու հիվանդանոցներում բուժում են անցնում, բայց քանի որ ճնշող մեծամասնությունը դեռևս հիվանդանոցներում են ու Երևանում, դրա համար մեր աշխատակազմը նրանց հիմնական մասի հետ հանդիպումներ դեռևս չի ունեցել, բայց Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի հետ համագործակցում ենք, նրա ներկայացուցիչները մի մասի հետ արդեն հանդիպել են, նաև այլ մարմինների հետ էլ աշխատում ենք ու իրենց հավաքագրած տվյալներն էլ մենք ստանում ենք։ Դրա համար միանշանակ կարող եմ ասել, չեմ կարող հստակ թիվ ասել, բայց իմ տպավորությամբ, եթե ոչ բոլորը, ապա գոնե ճնշող մեծամասնությունը ենթարկվել է ֆիզիկական բռնության։ Համոզված եմ, որ բոլորը հոգեբանական բռնության են ենթարկվել։ Ու այս փաստերը, այս հանցագործությունները պատշաճ կերպով արձանագրվելու են նաև մեր կողմից, բայց նաև անհատ փաստաբանների ու իրավապաշտպանների կողմից, ու համոզված եմ, որ ներկայացվելու են համապատասխան հայցերը նաև միջազգային ատյաններ։ Խնդրեմ։ ՀՅԴ Արցախի կենտրոնական կոմիտեի պաշտոնաթերթ ապարաժ Տաթևիկ Աղաջանյան։ Պարոն Բեկլարյան, հարցս վերաբերում է վերջին տարիներին Արցախում նկատվող մի երևույթի, երբ նույն մարդը տարբեր պատասխանատու պաշտոնների է նշանակում եւ չգիտեմ ինչքանով է դա արդյունավետ, ինչ նպատակի է դա բնդում, բայց հիմա կոնկրետ մարդու իրավունքների պաշտպանության տեսանկյունից ինչքանով է արդարացի այս ճգնաժամային իրավիճակում եւ դուք արդեն 2 տարի աշխատում եք պատերազմի օրերին, ծանոթ եք ինչ է կատարվել ներսից, զգալի ահռելի աշխատանք եք կատարել, նորից այդ պաշտոնում մի մարդ նշանամի ուրիշ մարդ նշանակվի, կներեք, որը կարելի ասել տեղյակ չի ոլորտից, որոշակի ժամանակ է պահանջվելու, որպեսզի հարմարվի այդ նոր իրավիճակին, ծանոթանա արդեն արկա գործերին եւ նոր զեկույցներ կազմի։
Հիմա ինչքանով է արդյունավետ այստեղ ապրողների գերության մեջ գտնվողների իրավունքների պաշտպանության տեսանկյունից նոր մարդ նշանակվելը։ Դուք նաև նշեցիք, որ նախագահականում ահռելի աշխատանք ունեք կատարելու եւ այս առումով խիստ կասկածելի է, որ կարողանաք առաջվա նման օժանդակել մարդու իրավունքների գրասենյակին։ Շնորհակալություն։ Ձեզ էլ շնորհակալություն։ Անձամբ ես իմ մասով կարող եմ ասել, որ ասում եք փոխատեղումներ, իմ մասով ես այդպիսի խնդիր չեմ տեսնում, կոնկրետ առաջին անգամ եմ պաշտոն զբաղեցնում որպես առաջին դեպք, այսինքն մարդու իրավունքների պաշտպանից առաջ տեղակալն էի, դրանից առաջ տեղյակ եք, որ կառավարությունում էի, եւ այս նոր պաշտոնը, որը առաջարկ եմ ստացել զբաղեցնելու, իրականում նաև իմ անցած ճանապարհին ու իմ կրթությանը համապատասխան է, քանի որ նաև ոչ միայն քաղաքագիտական կրթություն եմ ստացել, այլ հանրային կառավարման ու հանրային քաղաքականության կրթություն եմ ստացել Ֆլետչերի դպրոցում, այսինքն ամեն դեպքում ես այս համակարգում սկսնակ չեմ լինելու, այսինքն նոր պաշտոնում սկսնակ չեմ լինելու։ Մնացած դեպքերով ես չեմ կարող գնահատական տալ, միանշանակ կարող եմ ուղղակի ասել ընդհանուր խնդրի մասին, որ խնդիրը կա, կադրերի խնդիր կա, առաջին հերթին կադրերի սղություն օբյեկտիվ կա, երկրորդը սուբյեկտիվ կադրերի ընտրության ու կադրերի պոտենցիալի արդյունավետ օգտագործման խնդիր կա Արցախում։ Դա գլխավորապես գալիս է ոչ ինստիտուցիոնալ, ոչ պրոֆեսիոնալ մեխանիզմների կիրառմամբ կամ այդպիսի պրոֆեսիոնալ մեխանիզմների բացակայությամբ կամ թուլությամբ, եթե այդ մեխանիզմները աշխատեին, կադրերի ընտրության մեխանիզմները եւ հետագայում նաեւ կադրերի առաջխաղացման, կադրերի զարգացման մեխանիզմները, այդ դեպքում մենք կադրերի սղություններ չէինք ունենա։ Իմ նպատակներից մեկը որպես պետական գործիչ այն է, որ ես փորձեմ օգնել կառավարման համակարգում լրջագույն բարեփոխումներ իրականացնենք, հատկապես մարդկային ռեսուրսների կառավարման տեսանկյունից։ Ու մարդկային ռեսուրսների կառավարումը ենթադրում է նաև կարողությունների զարգացում, ենթադրում է կադրերի ընտրության արդյունավետ մեխանիզմների կիրառում։ Դրա համար ես փորձելու եմ ինստիտուցիոնալ մոտեցումներ, գոնե ես իմ չափով ներդնել, օգնել, որպեսզի պետական համակարգը այս առումով կայանա։ Իսկ ինչ վերաբերում է մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնը զբաղեցնելուն, նշեցի, թե ինչով է պայմանավորված իմ թողնելը, իհարկե լավագույն տարբերակը կլիներ, որ կարիքը չլիներ, որ ես լքեի այս պաշտոնը, մյուս առաջարկվող պաշտոնը զբաղեցնելու համար, բայց քանի որ խնդիրները առկա են շատ լուրջ ու գործադիր իշխանության աշխատանքի կարիք կա, աշխատող մարդու կարիք կա, եւ ես կարծում եմ, որ ես կարող եմ այդ աշխատանքը կատարել ու ներդրում ունենալ ճգնաժամի արագ հաղթահարման գործում, դրա համար համաձայնվել եմ։ Իսկ զուտ համեմատության մեջ եմ ես դրել, թե որտեղ ավելի արդյունավետ կարող եմ օգնել հասարակությանը, հայրենիքին, պետությանը, մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնում, թե առաջարկվող պաշտոնում։ Եվ ես կարծում եմ, որ երկրորդ տարբերակը ավելի արդյունավետ կլինի։ Գալով մարդու իրավունքների պաշտպանի հաստատության աշխատանքներին, ասեմ, որ այնպես չէ, որ ամեն ինչ ինձնով է պայմանավորված։ Կա թիմ մարդու իրավունքների պաշտպանի հետևում աշխատող չերևացող, որը ահռելի մեծ աշխատանք է կատարում, բայց մարդու իրավունքների պաշտպանն է երևում։ Եվ այդ թիմը կոնկրետ հմտություններ, կարողություններ, պոտենցիալ ունի, որը ես համոզված եմ, որ իմ բացակայության ժամանակ էլ աշխատելու է եւ նոր մարդու իրավունքների պաշտպանի ընտրությունից հետո էլ ինստիտուտը կայացած է լինելու ու շարունակականությունը ապահովելու է։
թե նոր պաշտպանը ինչ աշխատանքներ կկատարի, ով է լինելու եւ այլն, այս հարցերին ես չեմ կարող պատասխան տալ։ Ես միայն տեղյակ եմ, որ հստակ չէ, թե ով է լինելու նոր պաշտպանը։ Դա իհարկե տեղյակ է, որ ազգային ժողովի խմբակցությունները պետք է առաջարկեն։ Ես միայն պատրաստ եմ աջակցելու, ով ուզում է լինի։ Իհարկե սկզբից հատկապես պետք է հունի մեջ ընկնի, այնպես չէ, որ ես ընտրվել եմ ու միանգամից շատ լավ եմ աշխատել, բայց գոնե փորձել եմ իմ առավելագույնը ներդնել։ Ժամանակի ընթացքում բարձրացնելով Պաշտպանի ինստիտուտի արդյունավետությունը։ Բավականին փորձել եմ այնպիսի մեխանիզմներ ներդնել, որ ինձնից հետո նոր պաշտպանը ավելի, այսպես ասեմ, լավ հնարավորություններով շարունակի աշխատանքը։ Եվ դա իմ պարտականությունն է եղել, որ ես իմ աղյուսը ներդնեմ, աղյուսը դնեմ Պաշտպանի ինստիտուտի կայացման պատին։ Մնացածը արդեն եկեք ժամանակը ցույց կտա։ Վերջ, այլ հարցեր։ Անիա Վանեսյան, Արցախ պրես լրատվական գործակալություն, պարոն Բեգլարյան, ես մի քանի հարց ունեմ, հերթով տամ։ Պարոն Բեգլարյան, նշեցիք 40 անհետ կորածների մասին, կցանկանայի նշեիք քաղաքացիական անձանց շրջանում գերիների մասով ունեք հստակ տեղեկություններ ու այս ընթացքում նրանք հնարավորություն ունեցել են իրենց ընտանիքների հետ կապ հաստատել եւ խոսվում էր 4 կանանց մասին, քանի կին է գերիների մեջ։ Սա առաջին հարցը։ Իրականում նայեք, կան առանձնացնեմ 3 տիպի ընդհանրապես, ոչ միայն քաղաքացիական անձինք, 3 տիպի գերիներ կամ անհետ կորած անձինք։ Մեկը գերիներ, որոնք պաշտոնապես Ադրբեջանի կողմից հաստատվել են, այսինքն Ադրբեջանի համապատասխան մարմինները պաշտոնական ցուցակներում ներկայացրել են այս անձանց անունները եւ Կարմիր խաչին են ներկայացրել ռուսական կողմին ու հնարավորություն են տվել ընտանիքի անդամների հետ կապվել։ Երկրորդ տեսակը գերիներ, որոնք միանշանակորեն ադրբեջանական բանտում են գտնվում, գերության մեջ են գտնվում, կան ապացույցներ, բայց Ադրբեջանը չի հաստատել պաշտոնապես։ Սրանց առանձին կանդրադառնամ։ Երրորդ տեսակը գերիներ, որոնք իրենց վերահսկողության տակ են գտնվում, մենք ունենք որոշակի տեղեկություններ կամ չունենք, բայց գտնվում են կամ զինված ուժերի վերահսկողության տակ կամ գերության մեջ, կամ ադրբեջանական բանտում։ Հիմա նայեք, առաջին տեսակը ովքեր եղել են, որ իրենց վերահսկողության տակ են եղել ու պաշտոնապես հաստատվել են, հիմնական մասը վերադարձվել են, քաղաքացիական անձինք բոլորն են վերադարձվել։ Կան մի քանի ռազմագերիներ, որ պաշտոնական ցանկերում են եղել, հաստատված, Կարմիր խաչին էլ ռուսական կողմին էլ դեռևս չեն վերադարձվել։ Թիվը ես չեմ կարող չեմ ցանկանում նշել, քանի որ պետական լիազոր մարմին է, չեմ, բայց մի քանի հոգի կան այդպիսին։ Քաղաքացիական անձինք նրանց մեջ չկան։ Երկրորդը, առկա են կոնկրետ տեսանյութեր եւ ապացույցներ ու վկայություններ վերադարձված գերիների կողմից, որ իրենք ասում են, տեսել են ադրբեջանական բանտում այս անձանց եւ ռազմագերիների եւ քաղաքացիական անձանց։ Նաեւ տեսանյութերի հիման վրա ապացուցված գերիներ կան, քաղաքացիական անձինք էլ, այդ թվում մեր կողմից այդ տեսանյութերը ներկայացվել են Կարմիր խաչին էլ ռուսական կողմին էլ, բայց Ադրբեջանը համառորեն չի հաստատում նրանց գերության փաստը, ինչը միանշանակորեն կոպիտ միջազգային մարդասիրական իրավունքի խախտում է։ Եվ կան անհետ կորածներ, որոնք կամ սպանվել են,
կամ գերության մեջ են, կամ թաքստոցում են։ Եվ մենք տեղեկություններ ունենք, որ օրինակ ռազմագերիների մասով, որ ադրբեջանական զինված ուժերի տարբեր օղակներում, ընդհուպ մինչև ամենաներքևի օղակում, արկա են գերիներ։ Ու ես չեմ կարող ասել, ասենք, կենտրոնական իշխանությունը դրանից տեղյակ է բոլոր դեպքերով թե ոչ, բայց կրկին ադրբեջանական պետության պատասխանատվության տակ են նրանք։ Եթե նրանց հետ ինչ-որ բան է կատարվում, միանշանակորեն պատասխանատվությունը կրում է ադրբեջանական պետությունը։ Ու այս գերիների մասով էլ պետք է հստակ նախ միջազգային գործընթացներով նրանք անցնեն, վերադարձվեն, ուղարկվեն ադրբեջանական իշխանությունների վերահսկողության ներքո եւ Կարմիր խաչը պետք է նրանց այցելի ըստ համապատասխան պրոցեդուրաների։ Ցավոք սրտի արկա են տվյալներ ու ապացույցներ, որ գերության մեջ նաեւ սպանվել են անձինք, այդ թվում քաղաքացիական անձինք։ Դուք տեսել եք տեսանյութեր հավանաբար, մենք էլ արձանագրել ենք, թե ինչպես են օրինակ քաղաքացիական անձանց գլխատում։ Մեր փաստահավաք գործունեության ընթացքում մենք նաև արձանագրել ենք նրանց ինքնությունը, նրանց հարազատների հետ են կապվել, հանգամանքներն ենք պարզել եւ այլն եւ այլն։ Դրա համար մի քիչ դժվար կլինի հստակ վիճակագրությունը տալ եւ երբեմն ճիշտ էլ չէ, բայց այս 3 տեսակը պետք է հաշվի առնել, երբ անդրադառնում են լրատվամիջոցները գերության մեջ գտնվող անձանց։ Կանանց մասով նշեմ, որ 4 գերության մեջ գտնվող կանայք, որ նշում էի առնվազն 4, նախ 4 չեն, եւ երկրորդը նշում էի միայն պաշտոնապես Ադրբեջանի կողմից հաստատված կանայք։ Հիմա կդժվարանամ ասել, թե քանիսն են վերադարձվել, կարծեմ 4-ից ավելին արդեն վերադարձվել են, հաշվի առնելով նաև հոկտեմբերին վերադարձված Եվգենիա Բաբայանը, եթե չեմ սխալվում, որի մասին հրապարակվել է լրատվամիջոցներով, բայց ավելի շատ կանայք կան գերության մեջ, մի մասը հաստատված, մի մասը ապացուցված վկայություններով կամ տեսանյութերով, մի մասը մենք կասկածում ենք, որ գերության մեջ են, այսինքն անհետ կորած են։ Լրացուցիչ տվյալները ցուցակներով, այսօր երբ ցուցակը հրապարակենք զոհերի, դա կտեսնեք, անհետ կորածների մասով լրացուցիչ պատրաստ եմ տեղեկություններ տալ առանձին կանանց մասով։ Խոսում էր 60-ից ավելի նոր գերիների վերադարձի մասին, կցանկանայի նշեիք հայկական կողմը ունի ադրբեջանական կողմից գերիներ եւ եթե ոչ ամեն դեպքում ինչի դիմաց են վերադարձվելու այդ գերիները։ Նախ 60-ը չպետք է վերադառնան, շատ ավելի շատ, եթե հաշվի առնենք Խծաբերդում կորած 62 կամ արդեն կարծես թե ապացուցված է, որ գերեվարվել են 62 ռազմագերիների փաստը։ Դրանից բացի տեսանյութերով ապացուցված տասնյակ գերիներ կան, եւ ռազմագերիներ եւ քաղաքացիական անձինք։ Չի ցանկանա հստակ թիվ ասել, բայց այդ տվյալները անդադ վերլուծում ենք եւ այստեղ եւ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմում եւ ցուցակները պարբերաբար թարմացնում ենք ու ներկայացնում ենք միջնորդ կողմերին։ Այսինքն սա նշանակում է, որ բացի 62-ից եւս մի քանի տասնյակ ապացուցված փաստեր կան, բայց ես համոզված եմ, որ ավելին են գերիները, տարբեր ապացույցներ ունենք, այլ ապացույցներ։ Պետք է վերադարձվեն եւ պետք է վերադարձվեն առանց որևէ պայմանի, առանց նախապայմանի, իսկ ադրբեջանցի գերեվարված անձանց մասով ես տեղեկություններ չունեմ, դա արդեն պետական լիազոր մարմինները, հատկապես գործադիր իշխանությունը պետք է ասի,
ու այս հարցերով զբաղվում է Պաշտպանության նախարարության գերիների եւ անհայտ կորածների հանձնաժողովը եւ այստեղ եւ Հայաստանի Հանրապետությունում, այսինքն սա իրենց լիազորությունների մեջ է մտնում եւ նաեւ իրավապահ մարմինների։ Չին ճշտող հարց հնարավոր է ծանոթանալ փակ զեկույցներին։ Այո, բայց զեկույցները ամբողջությամբ հնարավոր չէ հրապարակել, այսինքն մեր կողմից, բայց զեկույցներում ներկայացված բոլոր փաստերը, ապացույցները, նյութերը հանգիստ կարող եք օգտագործել լրագրողական նյութերում, բայց խնդրում եմ հաշվի առնել, որ այս տեսանյութերի ու լուսանկարների հրապարակման նպատակներից մեկը ադրբեջանական կողմի այն էր, որ այս նյութերը հնարավորինս տարածում գտնեն հայկական հասարակության մեջ վախեր առաջացնելու համար եւ նաեւ պատերազմի ընթացքում զինծառայողների հոգեբանության վրա բացասական ազդելու ու վախեր առաջացնելու եւ դասալքության դրդելու համար։ Դրա համար մենք նախընտրել ենք այս զեկույցները փակ պատրաստել, թեև ես հասկանում եմ, որ այդ նյութերի մի մասը արդեն բավականին տարածում է գտել հայկական հատկապես սոցցանցային տիրույթում, բայց ամեն դեպքում պետք է զգուշավոր կիրառել այս նյութերը։ Հակառակ։ Խնդրեմ։ Այո։ Նիդերլանդական օրագիր թերթի լրագրող Հայկ Ազիյան։ Միջազգային իրավական առումով որքանով են հիմնավոր Իլհամ Ալիևի 50 միլիարդ դոլարի պահանջը։ Եվ երկրորդ հարցը միջազգային հանրությունը բացառում էր խնդրի ռազմական լուծումը, ինչ պատահեց սրա, ինչպես նաև արգելված զինատեսակներ գործածելու համար որևէ կազմակերպության հիմքեր ներկայացրել եք Ադրբեջանին պատասխանատվության ենթարկելու համար։ Ես միանշանակորեն չեմ կարող ասել, թե որքանով է հիմնավոր Ալիևի հայտարարությունը 50 միլիարդ դոլարի մասով։ Տեղյակ է, որ տարիներ շարունակ նրանք միջազգային փորձագետներ էին հրավիրել, տարբեր հետազոտություններ, հաշվարկներ էին կատարում, այսինքն ակնհայտորեն իրենք փաթեթներ պատրաստել են։ Չեմ կարող ֆինանսական առումով գնահատել, թե ինչ վնասի մասին է խոսքը, բայց մյուս կողմից ակնհայտ է, որ սա գլխավորապես կիրառվում է քարոզչական նպատակներով, քարոզչական թեզ է ու մեր հասարակության ու մեր որոշում կայացնողների վրա հոգեբանորեն ճնշում գործադրելու համար է, միգուցե նաև քաղաքական բանակցություններում փոխզիջումների շեմը բարձրացնելու համար է, այսպես ասեմ, որպեսզի հնարավոր լինի լրացուցիչ թեմա գտնել ու բանակցություններում որպես խաղաքարտ օգտագործել։ Բայց այն, որ պատերազմական գործողությունների ընթացքում եւ հատկապես 90-ականներին բնականաբար պետք է նյութական վնասներ լինեին, դա ակնհայտ է։ Այն, որ այդ նյութական վնասները երկկողմանի են եղել եւ հայկական կողմում եւ ադրբեջանական կողմում, դա էլ ակնհայտ է։ Այն, որ 100 հազարավոր քաղաքացիներ Ադրբեջանի բնակիչ հայեր, ադրբեջանահայեր, այսպես ասեմ, իրենց տները լքել են առանց որևէ բան տեղափոխելու այստեղ, որևէ հնարավորություն չունենալով, ուղղակի մազապուրց փախել են, դա էլ է ակնհայտ։ Այսինքն, եթե Ադրբեջանը խոսում է վնասների մասին, պետք է խոսի երկկողմանի վնասների մասին։ Իհարկե, այստեղ հայկական իշխանությունները եւ Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախի Հանրապետությունում մեծ անելիքներ ունեն շատ լուրջ փաստագրելու, փաթեթավորելու այդ վնասները Ադրբեջանի կողմից հասցված եւ 90-ականներին եւ հիմա եւ սա պետք է կիրառել բանակցություններում, որովհետեւ մարդիկ շատ լուրջ վնասներ են կրել եւ պետությունն է շատ լուրջ վնասներ կրել։ Բայց ես կարծում եմ, որ
Ադրբեջանը քարոզչական նպատակով է գլխավորապես սա օգտագործում, որովհետև միջազգային դատարաններում այդ տիպի եւ այդ ծավալի նյութական վնասների մասով ես հայցեր չգիտեմ ու կարծում եմ, որ իրատեսական էլ չէ այսպիսի պնդումներ ու հայցեր ներկայացնել ու արդյունքի հասնել։ Սակայն գոնե քաղաքական ու որոշակի իրավական գործընթացների համար կամ անհատական հայցերի համար հետազոտությունները պետք է կատարվեն։ Գալով երկրորդ հարցին, թե ինչու ուժ է կիրառվել, այնինչ միջազգային հանրությունը ասում է, որ ուժ չպետք է կիրառվի, դրա մասին մենք միշտ բարձրաձայնել ենք, որ Ադրբեջանը պատրաստվում է պատերազմի, որ միջազգային հանրությունը պատշաճ կանխարգելիչ աշխատանքներ չի կատարում, զսպման մեխանիզմները չեն աշխատում եւ պետք է գործնական քայլերի դիմել միջազգային հանրության կողմից, բայց փաստացի միջազգային հանրությունը իր պարտականությունները այս տեսանկյունից չի կատարել, քանի որ ակնհայտ էր, որ Ադրբեջանը պատրաստվում է պատերազմի եւ ոչ միայն պատերազմի, այլ նաեւ լայնածավալ հանցագործությունների, քանի որ տարիներ շարունակ հայատյացության ընդգծված քաղաքականություն է վարել, որը պատճառ է դարձել այս ծավալի հանցագործությունների, այդ թվում անմարդկային վերաբերմունքի հարյուրավոր դեպքերի։ Թե ինչու կատարվեց այսպես, կարծում եմ աշխարհաքաղաքական շահերի հարաբերակցության հարցեր, մնացածը պետք է պատասխանեն իրենք։ Եվ մյուս հարցը, էլի հարց կար, չէ։ Ով Աբրահամյան, խնդրում եմ ներկայացնել միջ այս ունեցած տվյալներով հայկական կողմի զոհերի, վիրավորների, քաղաքացիական զոհերի եւ վիրավորների թվերը, որքան անհայտ կորած եւ գերի ընկած անձին կան եւ հակառակորդի կողմից հասցված տնտեսական վնասի մոտավոր չափերը։ Մի մասը նշեցի, ասացի, որ նախնական հաշվարկներով կոնկրետ հանգամանքները պարզելով, ինքնությունը պարզելով 60 քաղաքացիական զոհ արդեն մենք արձանագրել ենք, շուրջ 40, նշում եմ շուրջ, քանի որ անընդհատ նոր տվյալներ են թարմացվում, լինում են դեպքեր, որ մենք տեղյակ չենք եղել, հարազատները մեզ չեն դիմել, չեն կարողանում արձանագրել, ժամանակի ընթացքում թվերը փոխվում են, բայց շուրջ 40 քաղաքացիական անհետ կորած անձ կա, գերիների մասին խոսեցինք, վիրավորները մեր հաշվարկներով կրկին սա նախնական արդյունքներ են 163 քաղաքացիական վիրավոր է արձանագրվել, բայց ես կարծում եմ, որ նաև պրակտիկան է ցույց տալիս, որ ժամանակի ընթացքում թվերը կարող են փոխվել, նոր դեպքեր կարող են ի հայտ գալ, իսկ ինչ վերաբերում է նյութական վնասներին, դժվար է հստակ թիվ ասել, բայց մեր հաշվարկներով ավելի քան 15000 տուն եւ բնակարան է վնասվել ադրբեջանական թիրախավորման հետևանքով, չենք կարող ասել, թե բռնազավթումից հետո ինչ է կատարվել, դրանք չենք հաշվում, որովհետև տարբեր տեղեկություններ ու ապացույցներ ունենք, որ շատ տեղերում օրինակ վառել են մեր տները կամ այլ վնասներ են հասցրել, սա արդեն հնարավոր չէ գնահատել այս պահին, 15000-ը ես նկատի ունեմ հրթիռակոծությունների, հրետակոծության կամ ավիահարվածների հետևանքով արձանագրված նյութական վնասը։ Շուրջ 3500-4000 ենթակառուցվածքային միավոր եւ հանրային նշանակության օբյեկտներ են վնասվել, ներառյալ դպրոցներ, մանկապարտեզներ, հիվանդանոցներ, մշակույթի տներ եւ այլն, կրկին այստեղ չենք հաշվարկում իրենց վերահսկողության տակ մնացած օբյեկտները, որը կրկին էլի անհնար է գնահատել, բայց նախքան իրենց վերահսկողության տակ ընկնելը կոնկրետ օբյեկտներ կարողացան են գնահատել, այդ թվում լուսանկարահաներ, դրանք հաշվարկում ենք։ Եվ մեր հաշվարկներով ավելի քան 2500 տրանսպորտային միջոց մեքենա է
լրջորեն վնասվել կամ ոչնչացվել։ Նշեմ, որ այս թվերը խիստ նախնական են եւ համեստ հաշվարկներ են։ Մենք փորձում ենք ամփոփել, միգուցե լրացուցիչ զեկույց կհրապարակենք, եթե հաջողվի նյութական վնասների մասով եւ ենթակառուցվածքները, որ նշում եմ, պետք է ասեմ, որ դա վերաբերում է եւ կենտրոնական կայաններին, կենտրոնական շինություններին եւ նաեւ ցանցային կետերին։ Սա էլ շատ դժվար է գնահատել, քանի որ տեղյակ եք, որ բազմաթիվ տեղերում ասենք էլեկտրամատակարարման ցանցերը բավականին լուրջ վնասվել են։ Նույնը կապի հաղորդակցության միջոցներն են վնասվել, գազատարները եւ այլն եւ այլն։ Ներողություն, իսկ տնտեսական վնասների մասով լրացուցիչ փորձել ենք հետազոտություն անել, դեռևս բավարար տվյալներ չենք հավաքագրել, բայց ակնհայտ է, որ շատ լուրջ վնասներ է հասցվել տնտեսությանը, անզեն աչքով տարբեր փորձագետների գնահատմամբ ուղիղ վնասը մոտավոր մինչև $2 միլիարդ կարող է հասնել, ինչը շատ մեծ վնաս է, այսինքն Արցախի Հանրապետության տարեկան ՀՆԱ-ի մի քանի անգամը, այսպես ասեմ, բայց սա կրկին էլի պետք է ավելի լուրջ գնահատվի, գործարաններ, գյուղատնտեսական նշանակության հողեր, չգիտեմ, ենթակառուցվածքներ եւ այլն եւ այլն։ Հաջորդ հարցը ուղղել է Live News-ի լրագրող Թաքուի Ասլանյանը։ Տեղահանված եւ իրենց տները ունեցվածքը թշնամուն անցնելու հետևանքով կորցրած քաղաքացիների փոխհատուցման ոչ սոցիալական օգնության, այլ կորցրածի համարժեք փոխհատուցման հարցերը կարգավորված են արդյոք օրենքով եւ արդյոք նման գործընթացներ իրականացվում են։ Եթե կան տվյալներ, խնդրում եմ ներկայացնել։ Եթե հայկական տարածքները, այդ թվում 5+2 տարածքները թշնամուն անցնելու հետևանքով քանի արցախցի ընտանիք է հայրենազրկվել եւ ունեզրկվել եւ այս պահին նրանց ճակատագիրը։ Ինչպես նշել եմ, մեր հաշվարկներով շուրջ 40,000 անձ անօթևան է դարձել, դրա մեծամասնությունը ուղիղ բռնազավթման հետևանքով, իսկ մոտավոր 1/3-ը քաղաքական, այսինքն զինադադարի պայմանավորվածության հայտարարության արդյունքում Ադրբեջանին փոխանցված բնակավայրերի տարածքներն են, այսինքն այդ փոխանցման հետևանքով է, որ մարդիկ անօթևան են դարձել։ Սոցիալական աջակցության ծրագրերը տեղյակ եք, որ արդեն մեկնարկել են Արցախում էլ, Հայաստանի Հանրապետությունում էլ, որոշակի փոխհատուցում տրվում է, պետականորեն հայտարարվել է, Արցախի Հանրապետության նախագահի կողմից հայտարարվել է, որ տարբեր աջակցություն ցուցաբերվելու է, նաև բնակարանային հարցերն են լուծվելու, ոչ միայն ժամանակավոր կացարանի, այլ 3 տարվա ընթացքում բոլոր անօթևան անձինք, տուն կորցրած անձինք ստանալու են բնակարաններ, իսկ սոցիալական աջակցության այլ ծրագրերը կարծես թե մշակվում է, ես մանրամասն տեղյակ չեմ, սա պետական լիազոր մարմինը երևի ավելի մանրամասն կասի, թե քանի հոգի են օգտվել առկա ծրագրերից եւ ինչ տիպի ծրագրեր են լրացուցիչ լինելու։ Ես պատրաստվում եմ գործադիր իշխանությունում այս հարցերով եւս զբաղվել, քանի որ ինձ համար կարևոր ուղղություն է եւ իմ հմտություններին, իմ կարողություններին համապատասխան է եւ նաեւ մարդու իրավունքների պաշտպանությանը ուղիղ առնչվող հարցեր են, բայց ես մի հարց արդեն բարձրացրել եմ, երեկ էլ հրապարակային եմ այդ հարցը բարձրացրել, որ քաղաքացիական զոհերը պետք է հստակ կարգավիճակ ստանան եւ Արցախում եւ Հայաստանի Հանրապետությունում, քանի որ առ այսօր քաղաքացիական զոհված անձինք որևէ կարգավիճակ չունեն եւ նրանց ընտանիքի անդամները, հիմա վերջերս հայտարարվել է Հայաստանի Հանրապետության կողմից, որ յուրաքանչյուր քաղաքացիական զոհի ընտանիքի անդամներին տրամադրվելու է կարծեմ 5 միլիոն դրամ, բայց սա միանվագ աջակցություն է, նախքան այդ նույնիսկ այսպիսի ծրագիր չի եղել,
Ես կարծում եմ, որ կարգավիճակ պետք է տրվի եւ պարբերական շարունակական նպաստներ պետք է հատկացվեն այս անձանց ընտանիքի անդամներին, որովհետեւ նրանք էլ վերջի վերջո մեր քաղաքացիներն են, նրանք էլ զոհվել են պատերազմական գործողությունների հետևանքով, ընտանիքի անդամները կորուստ են ունեցել եւ այսպիսի խնդիրները ոչ միայն այս պատերազմին են վերաբերում, այլ նաեւ 90-ականներից ի վեր։ Թիվը հստակ չէ, թե 90-ականներին որքան են եղել, բայց նրանք էլ պետք է ստանան կոնկրետ կարգավիճակ ու սոցիալական լրացուցիչ երաշխիքներ։ Եվ վերջին հարցը ուղղել է նույնպես Թաքուի Ասլանյանը, Արցախի բնակչության կարգավիճակն ինչպիսին է լինելու, ինչ քաղաքացիություն են ունենալու նրանք ապագայում։ Ես չեմ կարող այսպիսի հարցի պատասխանել, ես միայն այսին վերջնական չեմ կարող ասել ապագայում, թե ինչքան ժամանակից ինչ է լինելու, բայց ես միայն կարող եմ ասել, որ Արցախի հանրապետության քաղաքացիները մնում են Արցախի հանրապետության քաղաքացիներ, իհարկե տեղյակ եք նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիության հանգամանքի մասին, ինչի մասին վաղուց հայտարարվել է, որ նաև միջազգային ճամփորդության նպատակով է, որ Արցախի Հանրապետության քաղաքացիները նաև Հայաստանի Հանրապետության անձնագիր ունեն, բայց որևէ բան կարգավիճակի առումով չի փոխվել, ես որևէ տեղեկություն չունեմ եւ Արցախի Հանրապետությունը շարունակում է իր գործունեությունը նույն կարգավիճակով, անկախ պետությունը իհարկե չճանաչված որևէ պետության կողմից, պետական մարմինները գործում են, իրավական համակարգը, սահմանադրական կարգը գործում է, իհարկե շատ լուրջ վնասներ կրելով եւ մարդկային եւ տարածքային առումով, բայց կարգավիճակի տեսանկյունից փոփոխություն չկա։ Ժողովուրդ հարցեր կան։ Շատ լավ, շնորհակալություն։ Ստեսություն։